Աստիճան բոնուսին։ Ներեք ուտում կարել եմ մի հարց, որը որպեսի առանձին չտա, մետ հարցի մեջ համտնում։ Եվ որնա քանի որ հայեցակարգային փոփոխությունը հոդվածի տեսքով, մի հատ այսպես հարցերը հիպոթետիկ որ պատասխանեք, կարող է այդ փոփոխության պատահին այնպես որ օրինակ ընդդիմություն չլինի։ Այդ փոփոխության ընդրության արդյունքում ընդդիմություն չլինի։ Չէ, օրինակ էլի։ Դուք ունենալու եք այս առանձին հարցի իրավունք, չեք տվել, չէ՞, դուք ձեր հարցը, թե ելույթի, համտքերի փոխանակման ժամանակ կարող եք օգտվել։ Հա, դե ամեն դեպքում պարոն Թումանյանը հարցրեց, ասեմ, չէ, որտեվ կապ չունի, ինքը կապ չունի, ինքը հիմնականում ընդդիմության լինելը երաշխավորված է ընտրական օրենսգրքի մի շարք կարգավորումներով, այդ թվում կարգավորումներով, օրինակ ազգային ժողովում պետք է լինի նվազագույնս 3 խմբակցություն։ Հիմա պատիվ ունեմ խմբակցությունը ազգային ժողովում, հենց այդ կարգավորման շնորհիվ, որտեվ եթե ես ճիշտ եմ հիշում, պատիվ ունեմ խմբակցությունը անցողի շեմը չէր հաղթահարել։ Եվ այս կարգավորումները այս բոնուսների հետ կապ չունեն։ Ինչպես չէ, դա բոնուսով չէ, իրանք մասնակցել են մանդատների բաշխմանը։ Իրանք ընտրական օրենսգիրքը մանդատների բաշխման կարգն է սահմանում եւ մանդատ եւ սահմանում է թե ովքեր են մասնակցել մանդատն, մասնակցում մանդատների բաշխմանը։ Ուրեմն մասնակցում են առավել անցողի քշեմը հաղթահարած ուժեր, եթե այդ ուժերի քանակը 3-ից պակաս է, ապա մասնակցում են առավելագույն ձեն ստանացած 3 ուժերը, մանդատների բաշխմանը մասնակցում են։ Այս մասով սա մանդատների բաշխման մասնակցելու մասով ստեղ առանձնապես չի առնչվում հարցը։ Ինչ վերաբերվում է ընդդիմության բոնուսին, որ ընդդիմություն նվազագույն 1-ի 1/3-ն է, ես կարծում եմ, որ այդ ընդդիմության բոնուսի կարգավորումը այդ դա արդեն պարոն Առաքելյանը ասած կարելի է սահմանադրական դատարանում նույնիսկ վիճարկել, որովհետև դա հակասում է իմ կարծիքով, հակասում է սահմանադրության 89 հոդված 3-րդ մասի առաջին նախադասությանը, որով սահմանված է համամասնական տրակարգ, որտեղ իշխանության բոնուսը սահմանադրությամբ ամրագրված է, իսկ ընդդիմության բոնուս սահմանադրությամբ ամրագրված չի, եւ եթե հիմա ինչ-որ մեկը գնա սահմանադրական դատարան, կարա դա վիճարկի։ Չեմ ասում, որ արժի դա վիճարկել, չէ, սա մի անկալեք որպես իդեա, բայց ձեր հարցինի պատասխան, այո, ես համաձայնեմ, որ այդ բոնուսն էլ պետք է, այդ բոնուսներն էլ պետք է հանվեն, որտեվ համամասնականությունը խախտվում է։ Ինչ վերաբերվում է նոր քվեարկության և երկրորդ փուլի տարբերությանը, երկրորդ փուլին մասնակցում են միայն առավելագույն ձայներ ստացած 2 ուժեր։ Նոր քվեարկությանը մասնակցում են նույն բոլոր քաղաքական ուժերը։ Եվ ըստ այդմ ընտրողները չեն դրվում երկուսի միջև ընտրելու, երբեմն չգիտեմ, ընտրողներ որոշ դեպքերում գնում են արդեն չարյած փոքրագույնի, բանի սկզբունքով։ Չէ, այդ կապչունը ամեն դեպքում 2 է, 2 չէ, կարա ձևավորվի դաշինքներ, կարա չձևավորվի դաշինքներ, ինքը երկրորդ փուլում հստակ երկընտրանք է լինում, կոնկրետ երկընտրանք, այս ուժին ես ուզում, թե այս ուժին, հա, այնինչ վերակվիարկության դեպքում դա նույն ուժերն են, բայց ինչ որ մի ընտրող կախված կոալիցիոն բանակցությունների ընթացքից, որտեղ այդ ընթացքում տեղի ունենում կոալիցիոն բանակցություններ եւ շատերը տեսնում են, եւ որոշ ընտրողներ կարող են ինչ որ մի ուժից հիասթափվեն, գնան ուրիշ ուժի համակիր դառնան եւ դրա արդյունքում պրոպորցիան փոխվի։ Եթե ինձ հարցնեք, երբ որ հարցը գան, եթե սա ընդունվի եւ հարցը գա ընտրական օրենսգրքի քննարկմանը, ես կողմ կարտահայտվեմ նոր քվեարկությանը եւ ոչ թե նոր ընտրություններին, բայց մենք առաջարկում ենք դա թողել սա ընտրական օրենսգրքի կարգավորման առարկա եւ չսահմանել սահմանադրությամբ զուտ նախորդ խորհրդի նախորդ նիստին կայացրած որոշման սահմաններում։ Փորձում եմ ավարտել։ Պարոն Եոնեսյան, Տիկին Ջուլակյանը արձագանքի հետո կարող եք պատմել։ Չէ, բայց հեսա ավարտում եմ, էլի։ Մենք կարող ենք արձագանքում եք, թե ձեր ռոպեն տանք, թե ուրեմն Տիկին Ջուլակյանի։ Ես ինչ վերաբերում է անընդհատ չձևավորվելու սցենարին, հիպոթետիկ այդպիսի սցենար այո բացվում է եւ դա բերում է կառավարման ճգնաժամի, բայց դա չի բերում քաղաքական ճգնաժամի, ներկայիս համակարգը կարող է բերել քաղաքական ճգնաժամների, եւ ինձ թվում է ցանկացած քաղաքագետ կասի, որ քաղաքական ճգնաժամ ցանկացած իրավիճակում, նույնիսկ ամենաբարդ վիճակում հայտնված երկրի համար քաղաքական ճգնաժամը շատ ավելի ծանր խնդիր է, քան կառավարման ճգնաժամը։ Մենք 2017 թվականին ոչ կառավարման ճգնաժամ չունենք, կառավարման ամեն առումով ամեն ինչ օքեյ էր, եւ հանրապետական կուսակցությունը ուներ խորհրդարանում մեծամասնություն, եւ ոչ մի կառավարման ճգնաժամ չկար, բայց քաղաքական ճգնաժամ
Եվ հանրապետական կուսակցությունը ունենալով հստակ մեծամասնություն ընտրեց Սերժ Սարգսյանը, որը կարողացավ վարչապետ մնալ 6 օր, որտեղ քաղաքական ճգնաժամ էր։ Քաղաքական ճգնաժամը շատ ավելի ծանր բան է երկրի համար, առավելևս եթե մենք խոսում ենք Հայաստանի նման մի քիչ փխրուն իրավիճակում հայտնված երկրի մասին, քան կառավարման ճգնաժամը։ Եվ վերջինը, որ ասում եք, ինչքանով է դա քաղաքական, Հայաստանի քաղաքական ավանդույթներին եւ հակասում կամ չի հակասում առողջություն։ Տեսեք, եթե մենք նայում ենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, որոնք վերջին տարիներին տեղի են ունեցել, ապա տեսնում ենք, որ եւ հանելուց հետո, մասնավորապես տիմում բոնուսային համակարգը հանելուց հետո, որտեւ տիմում էլ բոնուս կար, չէ՞։ Դա հանելուց հետո մենք տեսնում ենք, որ տարբեր համայնքներում տարբեր սցենարներով է դեպքերը զարգանում եւ ամեն ինչ շատ հանգիստ, նորմալ, առանց ինչ-որ ցնցումների, տարբեր տեղեր, տարբեր ձևով կոալիցիաներ են ձևավորվում։ Շատ հետաքրքիր կոալիցիաներ, ինչպիսին օրինակ Մեղրի կոալիցիանը, որը բավական հետաքրքիր ձևով ձևավորվեց, երկու ուժեր որոշեցին կիսել ոչ թե իշխանությունը, այլ կիսել ժամկետը։ Հա, 2.5 տարի ես մարդը կլինի քաղաքապետ, 2.5 տարի մյուսը։ Չգիտեմ, մի շարք այլ համայնքներում ընդդիմության կոալիցիա, որոնք որ պետական մակարդակում ընդդիմություն են, բայց տեղում իշխանություն են, իշխան ԿՊ-ի մասնակցությամբ կոալիցիաներ կան, տարբեր սցենարներ, նույնիսկ փոքրամասնության կառավարություն կա Երևանում եւ կառավարման ճգնաժամ չկա։ Նույնիսկ Երևանում, որտեղ կոալիցիա է, հանրապետություն եւ քաղաքացիական պայմանագիր, ավարտում եմ, հանրապետությունն ու քաղաքացիական պայմանագիրը կազմել են կոալիցիա, կոալիցիան կոալիցիոն տեղական մակարդակում կոալիցիոն կառավարություն է, ոչ մի ցնցում չկա, ոչ մի բան, կարող ենք ասել լավ կա, լավնա, վատնա, բայց ոչ մի ճգնաժամ ցնցում չկա։ Նույնիսկ մի ընտրություն, մի տեղ ա եղել, որտեղ չեն կարողացել գալ համաձայնության, դա եղել է Վեդիում, որտեղ ընտրվել էին 3 ուժեր եւ 3-ից ոչ մեկ չուներ մեծամասնություն եւ 3-ից ոչ մի 2-ը իրար հետ այդպես էլ չմիավորվեցին։ Բանակցեցին, վերջում չեկան ոչ մի կոնսենսուսի, գնացին նոր ընտրությունների, նոր ընտրություններով ձևավորվեց, էլ ոչ մի ճգնաժամ չեղավ, Վեդին չքանդվեց, չփլվեց, ոչ մի։ Դենց որ սա ինձ թվում է, որ մենք արդեն հասել ենք սրան եւ 26 թվին հանգիստ կարելի է էս անել։ Շնորհակալություն, պարոն Թումանյան, հետո պարոն Եգորյանն է, պարոն Սակուտուկը։ Չէ, հիմա հարցերի փուլում ենք։ Մի էսպիսի իրավիճակ էլի։ Մի էսպիսի իրավիճակ։